Իմ ժամանակ շինարարությունը, այո, բում էր ապրել, բայց գյուղատնտեսությունը միջին 8-9% տարեկան աճում էր, գյուղատնտեսությունը։ Արդյունաբերությունը աճում էր։ Չկա որևէ մի ճյուղ, որը անկում կապրեր։ Չի կարող քո տնտեսությունը համաչափ զարգանալ, եթե այդ ամբողջ աճը կապված է մեկ ճյուղի հետ։ Սա պրոբլեմային է, որովհետև շուկաների մի իրավիճակի փոփոխությունը բերելու է բավական լուրջ անկման։ Այն ժամանակ բազմաթիվ գործարաններ մենք աշխատացրել ենք, նաև գործարաններ։ Եվ հենց աշխատում ենք առաջի հերթին արդյունաբերության վերականգնման վրա։ Նայեք, ես մի օրինակ բերեմ, չափազանց կարևոր է երկրի առաջի դեմքի ընկալումը այս պահին, ապագայի նկատմամբ տեսլականը ինչպիսինն է, իր այսպես կոչված gut feeling-ը, իր ինտուիցիան ինչ է իրեն հուշում եւ ուժ ու կամքը առաջ մղելու համար, եթե ունի ինչ-որ համոզմունքներ։ Ես մի պարզ օրինակ բերեմ, անցյալից էլի պետք է օրինակ բերեմ, գիտեք, մեր անցյալը մեզ պետք է սովորացնի առնվազն, թե ինչ չի կարելի անել։ Օրինակ, երկրաշարժից հետո անմիջապես Հայաստանում էկոլոգիական մի ակտիվ շարժում էր, այն ժամանակ այդ ակտիվ էկոլոգիական շարժումը քաղաքականացվեց։ Այն ժամանակվա քաղաքական գործիչները ուղղակի նաև այս թեման որդեգրեցին, արդյունքում ինչ ստացանք մենք։ Ատոմակայանը փակվեց, Ալավերդու կոմբինատը փակվեց, Վանաձորի Քիմպրոմը փակվեց, երեք հսկա գործարաններ էին, եւ Նաիրիտը փակվեց էկոլոգիական հիմնավորումներով։ Եւ այն ժամանակ կար իշխանություն եւ կար ընդդիմություն, իշխանությունը բավական թուլ էր, իսկ փողոցը ավելի շատ տնօրինում էր, այսպես ասենք, ընդդիմությունը։ Իշխանությունը չդիմացավ։ Առաջի քարտուղար էր, բավական թուլ էր այն ժամանակ, Կենտկոմի, 1-2 տարի դիմադրեին, չփակեին ատոմակայանը, երբ որ արդեն պարզ էր, որ Սովետական Միությունը կարող էր փլուզվեր, չփակեին, Հայաստանը չէր ունենա էներգետիկ ճգնաժամ ընդհանրապես։ Չէր ունենա։ 800 մեգավատ հզորության ատոմակայանը փակվեց։ Դրա հետևանքները՝ մութ ու ցուրտ տարիներ, Սևանի ջուրը օգտագործվեց էներգիա ստանալու համար։ Նայեք, ուղղակի մի պարզ օրինակ է, չէ՞, մեր անցյալից։ Եթե այն ժամանակ իշխանությունը հստակ կամք դրսևորեր ու ասեր, սա չի կարելի անել։ Չի կարելի երկրի ողնաշարը, երկրի տնտեսության ողնաշարը ջարդել։ Սա մեր վրա է անդրադարձ ունենալու։ Իսկ այն ժամանակ բոլորը մտածում էին, դե սա սովետը կա, հիմա քիմիան խմենք, վտանգենք մեր առողջությունը, քիմիան փակենք, ատոմակայանը փակենք, մենք հոսանք կստանանք Սովետական Միության, սենց ռուսական արտադրողներից եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Բայց հետևանքը ծանրագույնն էր եւ այդ գինը տվել է հայ ժողովուրդը։ Իմիջիայլոց նաև մենք ունենք մեր ժողովրդի մեջ մի հատված, որոնց համար սենց Ղարաբաղը ասոցիացվում է այդ մութ ու ցուրտ տարիների հետ, բայց Ղարաբաղը պատճառը չէր այդ մութ ու ցուրտ տարիներին։ Պատճառը այն սխալ որոշումներն են, որոնք կայացվեցին Հայաստանում 89-90-ական թվականներին։ Էներգետիկ ճգնաժամի պատճառը Ղարաբաղը չէր։ Շարժման հետ են Պատճառը ատոմակայանի փակումն էր։ Հասկանում եք, սա այն ժամանակ, կրկնեմ, այն ժամանակ, եթե օրինակ Կենտկոմի առաջի քարտուղարը, եթե չեմ սխալվում, Սուրեն Հարությունյանը, կամք դրսևորեր, ուղղակի չփակեր ատոմակայանը, չփակեր Ալավերդու կոմբինատ եւ այդ քիմիան, մենք անկախությունը ձեռք կբերեինք հսկայական ներուժ ունեցող արդյունաբերությունով։ Ես հետո Նաիրիտը բացեցի, վերագործարկեցի բավական դժվարություններով։ Երբ հետո փակվեց արդեն գազի գնի վերանայման հետ կապված, երբ որ թանկացավ եւ այլն։ Բայց պրոբլեմը սրա մեջ էր։ Ես մի օրինակի վրա ձեզ ցույց եմ տալիս, թե ինչ ծանր հետևանքներ կարող է ունենալ երկրի առաջի դեմքի որոշումները եւ ով է տալիս այդ գինը։ Հիմա ես եւս ասում եմ, այն ինչ անում է այսօր վարչապետը, ծանրագույն հետևանքներ է ունենալու Հայաստանի Հանրապետության համար։ Արդեն ունի այդ հետևանքները եւ դա շարունակվելու է։ Հիմա մենք որպես ժողովուրդ ուզում ենք մենք մեր անցյալից դասեր քաղենք, թե չենք ուզում։ Կառավարությունը չի կարելի սարքել կրկես եւ վարչապետը չի կարող ծաղրածու լինել այդ կրկեսում։ Սա այն է, ինչ ես այսօր տեսնում եմ։